Ահա ձեր առջև կանգնած մտածումը։ Ինչն է ինձ մխիթարում։ Գրելը։ Ինձ համար գրելը երգ է։ Ամբողջ սփոփանքս այս երկաթե փոքրիկ գրչի մեջ է։ Եվ մենավոր ապաստանի մեջ զմռան գիշերներին ինձանից ավելի երջանիկ մարդ անհնար է երևակայել, երբ ավարտում եմ բանաստեղծությունը։ Այդ պահին մտածում եմ նաև, իսկ ո՞ւմ է պետք կյանքը։ Ուրիշներին հաճույք պատճառելու համար։ Իսկ ովքեր են այդ ուրիշները։ Ես գանձ գաղտնիքներ ունեի կախարդական աշխարից, հազար ու մի գիշերների երազներ, և ուզում էի իմ սիրած էակին տալ այդ ամենը։ Եվ այս բարձր ամբիոնի մոտ կանգնած, հիշում եմ կնոջս ուղած նամակիս այս տողերը։ Հիմա, երբ վերջապես հասել է ժամը մտածելու առօրյա կյանքի, փողի, տիտղոսների, փառքի, դիրքի, ապագայի մասին, հիմա ինձ ավելի երազող եմ զգում, քան երբևիցե։ Եվ այժմ միայն մի բան կցանկանայի։ Արև։ Ես բժիշկ եմ, և առավոտից մինչև երեկո գրքերի, դեղերի և հիվանդների մեջ է անցնում կյանքս։ Եթե չընտրեի բժշկի մասնագիտությունը, անպայման երկրագործ կլինեի, կքաշվեի գյուղ և կյանքիս վերջին տարիները կապրեի իմ հայրական դաշտերի և հողերի վրա, լռության ու բնության մեջ։ Ինձ միշտ երեք ուժ է հուզել. մարդկությունը, հայրենիքը, սերը։ Մի համընդհանուր մելամաղձություն է պատել աշխարին, ասացիս վկան մանուկներն են, աշխարը լցրած մելամաղձոտ մանուկները։ Կա ավելի սիրտ բզկտող իրականություն, քան նրանք։ Փոքրիկ մի տղայի պարզ ու վճիտ հոգին, ինչպես տխուր չլինի, երբ հուսահատությունը բարդ հոգեբանական բեռ է։ Սա բնական չէ, այլ ախտաբանական երևույթ, շեղում օրենքից, ծանր բացառություն, բացառություն, որ նավախ օրենքի է վերածվում։ Նոր քաղաքակրթության մեծագույն վերքերից մեկն է այս խեղումը։ Վաղվա հիվանդությունը, հիվանդություններից վատթարագույնը, որովհետև ոչ մի բժշկություն իզորու չէ դարմանել այն։ Հինցեղերը խարույկների վրա այրում էին իրենց լուսնոտներին ու ջղագարներին։ Պլատոնն իր կատարյալ պետության սահմաններից վտարում էր մելամաղձոտներին, սպարտացիները իրեն ձախող ծնունդներին գետն էին նետում ցեղի պահպանման համար, ընտրելով միայն առույգ ու զվարթ մանուկներին։ Մինչդեռ օրեցօր հևասպար փուտկոտությամբ ճգնաժամային գինեմոլության մտրակի ներքո հալածական մարդկությունը ճղագար ծնունդները միայն տալիս աշխարին։ Ալեկոծված Եվրոպան առաջիններից է, որ ահազանգ է հնչեցնում։ Օրեցօր նորագույն սկզբունքներ են կիրառվում, գործադրվում են առողջապահական աննախադեպ միջոցներ։ Ախտածին մանուկների համար լեռնային գաղթավայրեր են հիմնվում, անտառային դասարաններ ու բացօթյա վարժարաններ։ Այս բոլոր ճիգերի նպատակն է այդ խեղված մանուկներին ուսումից ավելի արև պարգևել, մտքի փոխարեն մարմինը շարժել, մեկուսացնել նրանց, հեռացնել մտավոր բեռից, որովհետև վտանգը ոչ միայն անհատական է, այլև հանրային։ Այդ մանուկների մաղձոտ հոգին դառնացնում է նախ իրենց սեփական, ապա յուրայինների կյանքը, և վերջապես կյանքը մի ամբողջ ազգի։ Հայրենիքը, իմ դժբախտ երկիրը, հայրենի տաք շամանդաղի մեջ զոհ գնաց գազանների վայրենի կրքերին և մխում է հայրենասպառ բոցերի մեջ։ Ո՞ւր են իմ հայրենիքի երազ թևերով կարապները, որ ակոսում էին մեր ջրերի հիվանդ կուրծքը։ Ո՞ւր են արարատյան ձյունափառ հսկայի սխրալի հովերգությունները, ինչու է այսքան մութ նրա լուսնկան։ Քանի անգամ եմ շոշափելի թանձր ճշգրտությամբ զգացել հացի ու նյութի դիվային ուժը։ Քանի անգամ եմ զգացել, որ ստրուկ ու անզգամ նյութն ասում էր ինձ, որ ես ընդամենը մսեկերտվածք եմ, իսկ ինքը համաշխարհային կրոն, գրեթե աստված։ Ականջներիս մեջ է նրա հավերժական ծաղրը, թե չկա սեր, չկա հայրենիք, ազգ ու գաղափար, որ ինքն է միակ ճշմարիտը։ Բայց ես երգեցի իմ հայրենիքի անհամար հիվանդ կյանքերը, նրա մթին ծաղիկները հազիվ բողբոջած։ Ես հնչեցրի հայրենիքիս հավերժական երգը։ Նյութն անվերջ շպրտում էր դեմքիս, թե ես իմ դժգույն հոգին զոնում եմ մեռնող արվեստին ու իմ մեռնող ազգին, բայց ես լավ գիտեի, որ ես զավակն եմ այն ժողովրդի, որն ալևոր Արարատի փեշին առաջին կյանքի երկնային խինդով ճանաց կյանք տալ այս խավար աշխարին։
սերը։ Հավանաբար մինչ իմ մահ պետք է տեսնեմ այն աղջկան և հարցնեմ, ինչու ինձ սիրեց։ Հիմա կարծում եմ, թե նրա փոքրիկ կրծքին պետք է մի կայտար թիթեր փարվեր, ոչ թե ինձպես ծեր արծիվ։ Ես հասկացա, որ սերն այն հեթանոս երջանկությունն է խաչված, այն կուրքն է, որի առջև ծնրադիր, որբի պես պիտի ողբար հենց ինքը Աստված, և այս մտորումները ստիպեցին ինձ մտածել, որ սերն է հենց կյանքի կյանքը։ Սակայն, երբ 1909 թվականին թուրքերը Ադանայում կոտորեցին 30,000 հայի, ես հասկացա, որ Աստված վաղուց մեռել է, և նրա վիթխարի ժահրից ապականվել է ծիրկաթիների անապակ երազը, և այս հին աշխարում տեղ չի թողել նաև ամենազոր սիրո համար։ Երբ մտորում եմ սիրո մասին, մտածում եմ, թե սիրտս անհունի մեջ բացված վերք է, հսկայական քաղցր վերք, իսկ կյանքս մի մեծ աղաչավոր երկ։ Սիրում եմ դյութական տրտմությունս այնպես, ինչպես Աստվածների ցավը, և այդ վիթխարի սերն է, որ լուսավորում է հոգուս ավերակները, և եթե մահն եմ ես, ուրեմն կյանքն է սերը։ Նա գալիս է ինձ մոտ հենց այդպես, կյանքի պես գեղեցիկ, և այդ կյանքս թող աղբյուրի երգի պես լինի, որ իր ջրերում նրա անունը կրկնի հավերժ, կյանքս թող մութ ջրվեժի պես լինի, թող անկում լինի գահավեժ։ Սերն ինձ համար երկու աչք է վիհի պես, ուր խավարներն են մոլեգին փոթորկվում, երկու աչքեր Աստվածների սկիհի պես, որ սրբացնում են հոգիս։ Այդ ակնթարթին երազում եմ, որ կյանքս կորած նավի պես լինի, և սիրո շունչը միայն բացի նրա առագաստը, որի մահ պիտի առաջնորդի ինձ սիրո կաղձիներով։ Ճառս ուզում եմ ավարտել անվերջ ընթացող ասպետի պատկերով, որը գրել եմ բանաստեղծություններիցս մեկում։ Խոսքը մի հին ասպետի մասին է, որը լուր գնում է, բայց չգիտե թե ուր։ Նիհարակազմ այդ այրը վերջալույսի շողերի մեջ, ամպերի ցած սև նժույգը հեծած, իջնում է լեռներից և գնում։ Գնում է փութալով և չի տեսնում, որ իր ետևից հևի-հև վազում են բյուրավոր կմախքներ, բայց ինքը գնում է ու գնում և չգիտե թե ուր։ Մարդիկ կարծում են, սա մի գեղեցիկ դղյակ ունի, հենց այնտեղ է գնում։ Ոմանք էլ ասում են, գնում է դեպի իր սուրբ ուխտատեղին կամ ով գիտե, գուցե իր հեռավոր սիրո մոտ։ Իրականում թե ուր է գնում հին ասպետը, գիտեմ միայն ես։ Գնում է դեպի իր տապանը, բայց թե որտեղ է գտնվում այդ տապանը, ոչ նա գիտե, ոչ ես։ Ահա ձեր առջև կանգնած, հասկացա վերջապես, որ ես մի մուլորված մեծ անուրջ եմ, մի տապալված Աստված, որն այդպես էլ ոչ մեկին չպատմեց իր ցավը, և ընդամենը խնդած այդ ցավի երեսին։ Ես մի հին ու բարի արքայի ծաղրացու եմ, որ փաթաթված իր արքային լալիս է, և արքան նույնպես լալիս է։ Տիկնայք և պարոնայք, իմ գրականությունը մարդու մասին է, բայց այժմ ուզում եմ խոսել կյանքի և մահվան մասին։ Բոլորդ հավանաբար գիտեք երիցուկ ծաղիկը, որին կոչում են նաև ապրեմ մեռնեմ, այն մեջտեղում դեղին կոճակ ունի, ծաղիկը պարուրված է փոքրիկ սպիտակ թերթիկներով, այս է ամենը, դա մի չոր ծաղիկ է, որը չունի սովորական ծաղիկների փափկությունն ու խոնավությունը, գույների պեսպեսությունը, երանգները, մի խոսքով չունի նրանց բանաստեղծականությունը։ Բացի այդ, ամեն ծաղիկ իր երգիչն ունի, իր հարգված ու մեծարված պարտեզը, և նաև մի սիրտ, որի տրոփներին է ականջ դնում։ Երիցուկը զուրկ է այդ ամենից, բուսնում է լեռան վրա, դաշտում, մենմենակ կանգնած է ձյան ու բուքի դեմ, և որբի պես մեծանում է չարքաշ փթումով։ Ոչ մի փնջի մեջ չեն երևում նրա շքեղ թերթիկները, որ նման են ճերմակ ու կակուղ փշերի,
Բոլոր խնջույքներից վտարված է նա և անտրտունջ փիլիսոփայությամբ համակերպվել է իր լքվածությանը։ Երիցուկը պոկելու համար նույն զգուշությունը չես ունենում, ինչ որ ունենում ես որևէ մեխակ կամ հասմիկ քաղելիս։ Բիրտ ձեռքով զատում ենք նրան իր ցողունից, և նա մի կարգին տեսք էլ չունի, որ հագուստի տամրացնես, ոչ էլ բույր ունի, որ մոտդ պահես։ Նրա առաքելությունը ոչինչն է։ Բայց բոլորս էլ հիշում ենք, ինչպես էինք փետում նրա փոքրիկ թերթիկները և տալիս մեր մանկության օրերի հարցը. «Ապրեմ, թե մեռնեմ, ապրեմ, թե մեռնեմ»։ Այդ ծաղիկն ասես մի բարի քուրմ լիներ, որի պատասխանին էինք սպասում։ Հիշում ենք, ինչպես էինք մեր ջահել սիրտը բացում նրա առջև, որ մեզ բացատրի ճշմարիտ լինել այն սիրո խոսքերի, որ փսփսացել էին մեր ականջին, և անկյուն քաշված դնդոտ ձեռքերով սկսում էինք դարձ-դարձի քոլովումը. «Սիրում է ինձ, շատ է սիրում, բոլորով ինչի սիրում»։ Այսօր, որ արդեն չափահաս մարդ եմ, հիմա էլ ակնկալում եմ նրանից մի դրական ու շոշափելի օգուտ, և միակ բանը, որ նա կարող է ինձ տալ, ձախորդության հաշիվներիս պատասխանն է։ Այս փոքրիկ ծաղիկն ասես նոր օրինակ աղյուսակ լինի, որի փոխնի փող ու անվերջ հակասություններով լի, այո, ոչերին ես հետևում ակնդետ։ Միշտ սիրել եմ այս «ապրեմ, մեռնեմ» բառերը, կյանքի ու մահվան այս կողքիություն, այս եղբայրությունն եմ սիրել։ Միթե մեր ամբողջ գոյությունը, ամբողջ աշխարը «ապրեմ, մեռնեմ» ծաղիկը չէ։ Եվ ամեն անգամ, երբ քաղում եմ նրան, այդ փոքրիկ դեղին ծաղիկը, նա հիշեցնում է ինձ այն սարսափելի մերձավորությունը, որ կա կյանքի ու մահվան միջև։ Երբ ամեն տեղ կյանքը ջանում է հնարավորինս խուսափել, հեռու մնալ մահից, բայց դարձյալ հայտնվում է նրա կողքին, ինչպես այս ծաղկի վրա, որ նման է այն քաղաքին, որն իր գերեզմանոցն իր ծոցում է զետեղել, փոխանակ հեռու, շատ հեռու, անմաչելի մի տեղ լիներ, այս ծաղիկն ապրելու մեջ մեռնելն է անթեղել։ Իսկ սա մոխրասպիտակ թերթերով մի ծաղիկը, որը երեք սեղանիս վրա էր, փակ սնդուկների մեջ պահված, ծովով, գնացքով ճամփորդել և ամիսներով աշխարհի աշխարհ շրջելով հասել է ինձ, որքան ծաղիկներ ծնվեցին, բողբոջեցին ու մեռան իմ պարտեզում, ամենքն անցան գնացին իրենց վաղամեռի քրապույրների թախիցը թողնելով սրտիս մեջ, իսկ այս ծաղիկն ուրիշ է, Էդելվեյս է անունը, նա իր անանց մանկության մեջ է ու պիտի հավերժ մնա այդտեղ, բայց ես չսիրեցի այդ ծաղիկը։ Ճանաչում եմ կանանց, որ իմ տղայության տարիներին դեռատի աղջիկներ էին և այժմ էլ ջանում են նույն ջահել աղջիկը տվալ, պահելով հին օրերի սեթևեթանքները, կին Էդելվեյսներն են նրանք, բայց ես այն ծաղիկն եմ սիրում, որոնք գույն ու հիշատակ են թողնում աշխարհին, ես իմ մեռնող ծաղիկներն եմ սիրում։ Եվ իբրև ամփոփում կյանքի ու մահվան մասին իմ այս խոհերի, պատմեմ մի կենցաղային դիպված։ Մի անգամ չարպատահ հունքով ձեռքիցս ընկավ և կոտրվեց բացառիկ արժեքավոր սուրճի բաժակս, որ արվեստի բարձրագույն առարկա էր ինքնին, և այդ փոքրիկ դեպքը մղեց ինձ այն ճշմարտության գիտակցմանը, որ առհասարակ ամեն ինչ, այդ թվում և մարդիկ, իրենց կենդանության օրոք չեն ճանաչվում ու գնահատվում նրանց կողմից, որոնց կողքին են եղել շարունակ։ Եվ միայն մահն ու անդարձ կորուստը պետք է գա, որ անաչառ ու արդար վճիռ ընդունի։ Տիկնայք և պարանայք, ճառի սկզբում ասացի, որ այսօր խոսելու եմ ոչ թե մարդու, այլ կյանքի և մահվան մասին, բայց այժմ հասկացա, որ ինչի շուրջ էլ մտորեմ, միևնույն է դարձյալ վերադառնալու է մարդուն, որը և ինքը կյանքն է, և ինքը մահ, և ի վերջո մարդուց է ծնվում, և մարդուն է հանգում այն հրաշքը, որ կոչվում է գրականություն։
Հարգաժան բարեկամներ, իմ մանկություն նորերել են հայրենի գյուղի գետեզերքին թաղծող ուռիները։ Ինձ ցանկացել են պատանի տարիքից մրիկների դեմ մաքարել և գլխով զարնվել աստծո գաղտնիքներին։ Ինքս ինձ հաճախ եմ հարց տվել, ի վերջո ինչ է ոչ։ Մեկ բանում վստահ եմ, այն բարերի ճիշտ իմաստը ըմբռնելու և դրանց միմյանց հետ ունեցած կապը գիտնալու արվեստ։ Մենք բոլորս էլ գրեթե նույն բանն ենք մտածում, բայց տարբերվում ենք արտահայտման կերպով, որն ինքը ոչն է։ Ընդ որում, շատ բան իմանալով լավ գրել չես սովորի։ Շատ գիտումներ կան, որ գրող չեն, բայց բազում գրողներ կան, որ առանձնապես շատ բան չգիտեն։ Արվեստը մի խնդրություն է, որը վեր է հեղափոխություններից։ Ինքնին լինելով յուրատեսակ կրոնական մոլեռանդություն, արվեստն այնուամենայնիվ վեր է ամեն մի կրոնից։ Ես բանաստեղծ եմ։ Բանաստեղծության հոգին անկեղծությունն է։ Երբ այն անկեղծ չէ, բանաստեղծություն չէ։ Դիմակավոր մարդկանց դեմքը չի լուսավորվի արևից, տողերը պետք է սրտից ելնեն, երակներից բխեն։ Ամեն ստեղծագործություն հեղինակի սրտից պոկված թերթ է։ Մայր լինել և բանաստեղծ լինել նույն բանն է։ Երկուսն էլ արյունով են բաժանվում և անմահանում ուրիշ էակների մեջ։ Այլ հարց է, որ մեկն ապրում է 10 հոգու մեջ, մյուսը միլիոնների։ Բանաստեղծության ներսում բանականությունն է։ Ուղեղներ կան, որոնք սպունգներ են, որ ուրիշի հյութն են խմում, դրանք միջակների ուղեղներն են։ Ուղեղներ կան, որ լեղապարկեր են, դրանք չարերի ուղեղներն են։ Ուղեղներ կան, որոնք աղիքներ են, դրանք փողոցի մարդկանց ուղեղներն են։ Ուղեղներ կան, որոնք ավազակույտեր են, անհագորեն կլանում են անձրևը, իրենց միայն արևը կարող է չորացնել, դրանք բարիների ուղեղներն են։ Ուղեղներ կան, որոնք վառոդամաններ են և մի կայծից կարող են պայթել, դրանք հերոսների ուղեղներն են։ Ուղեղներ կան, որոնք ադամանդներ են, առանց մեկ ուրիշից լույս խլելու լույս են սփռում շուրջը, դրանք ոչ թե ծռվում են, այլ փշրվում և չեն մարում, դրանք բանաստեղծների ուղեղներն են։ Ուղեղներ կան, որոնք արևների շուրջն են պտտվում, արարածներ են ապրեցնում, նրանց ոչ ծնունդն է հայտնի, ոչ էլ վախճանը, դրանք հանճարների ուղեղներն են։ Եվ մի ուղեղ կա, որին մյուս ուղեղները մտքով մերժում են, բայց սրտով ընդունում, դա Աստծո ուղեղն է։ Գրականությունը երկու թշնամի ունի, լրագրությունը և քաղաքականությունը։ Նրանք դարանակալել են գրականությանը և սպասում են իրենց ժամին։ Ես ոչ թե դեմ եմ լրագրությանն ու քաղաքականությանը որպես այդպիսինների, այլ ըմբոստանում եմ, երբ նրանք փորձում են գրականության անունով ներկայանալ կամ այդ գրականությունը զենք դարձնել իրենց նպատակների համար։ Ես միշտ երգել եմ ոչ թե սրբերին կամ հանճարներին, այլ հերոսին։ Մարգարեն տեսնում է ապագան, հերոսը նախապատրաստում է այն։ Մեկը օրենսդիրն է, մյուսը գործադիրը։ Առաջինը Աստծո դեռ չսերմանված խոսքն է հնձում, մյուսը դեռ չհնձված խոսքն է սերմանում։ Ամբողջ սրտով երգեցի 5 դարերի փառքը, երբ մարդիկ հզոր ու անկեղծ էին գինու պես, բայց ավաղ մեր բոլոր անտառներն ու ծովերը, աղբյուրներն ու խաղաղ երթիկներն ամայացան, և այժմ հայ մարդն ընկած է մի օտար խուլ Աստծո գարշապարի տակ։ Այսօր առաքինի քաջության տեղը բռնել է նենգությունը։ Հոլանի տեգի փոխարեն պատյանի մեջ թաքցրած դաշույնն է, որ շողում է մթան մեջ, և բոլոր ոճիրները լռության այդ խավարի մեջ են դարբնվում մխոտ ճրակի լույսի տակ ծռված գունատ մարդկանց կողմից։ Բարեկամներ, ինձ համար բանաստեղծությունը մի մեծ ճանապարհ է դեպի լույսի աղբյուրը։ Լույսի գրկում է ծնվում իմաստությունը, որը խոր գիշերվա պահին բանաստեղծները կլանում են աստղերից։ Երկար է դեպի լույսը տանող ուղին, դժվար ու տատասկոտ, ճառագայթի պես շեղ է այն, և այժմ այս բարձր պարգևին արժանանալու պահին այնուամենայնիվ զգում եմ,
որ սիրտս մի դատարկ սափոր է, բայց միև նույն է, գնում եմ դեպի աղբյուրը լույսի։ Մեծահարկ լսարան, պիտի հայցեմ ձեր ներողամտությունը, քանի որ այս ճառը ոչ միայն, ավելի ճիշտ ոչ այնքան գրականության, որքան նրա ակունքներից մեկի, մեզ շրջապատող աշխարհի մասին է։ Այս բարձր պարգևին արժանացած մարդկանցից իրավացիորեն ակնկալվում է կյանքի և հույսի խոսք, սակայն պիտի հիասթափեցնեմ ձեզ, ավելին տխրեցնեմ։ Միակ արդարացումս թող լինի ժողովրդիս ու հայրենիքիս ճակատագիրը, որը մարմին առած կանգնած է ձեր առջև։ Եվ այսօր ուզում եմ միաժամանակ լինել և իմ տառապանքի զոհը, և երազանքներիս հերոսը։ Հայրենիքիս վրեժն ու տառապանքը ուղեղիս մեջ, արյան քաղաքներից ուրիշ քաղաքներ և գյուղերից գյուղեր եմ քայլել, քայլել եմ հոգնած ու ըմբոստ, ճշմարտախնդիր ու մենակ, ձայն չկար, ամենուրեք մռայլ լռություն ու ավերակներ, ամեն երթիկ փլուզված իր տանտիրոջ վրա և ամեն աղբյուր լռած իր երջանիկ երգի վրա։ Ես, տարիների ճամփորդս, հարցնում եմ ինձ, ուր է ճամփաս, ուր է սուրս, ուր վերարկուս, ուր լապտերն իմ սարսափի, ուր են այն փարոսները, որոնց լույսերից արփած այստեղ հասա, և երբ մարեցին այդ լույսերը։ Ես գիտեմ, որ իմ քնարը հայրենիքի կարոտն է երգում այնպես, ինչպես որ բազում դարերի հեռվից հայոց վրեժն է իր երգը մեզ երգում։ Եվ ես կամեցա քնարիս լարերը զենիթի շանթերից խուրց առ խուրց ապշտակեմ, բարձացնեմ ձեռքերս և գիշերվա դեմ կարկառեմ։ Կամեցա, որ գլուխս փարազարդվի առավոտյան աստղերի լուսածոր բույլով և խնկարկեմ անմահության տաճարներին, ծնրադրեմ և պաշտեմ հայրենիքս։ Եվ երբ ժամը հասնի, ողջակի զվեմ նրա համար, փշրեմ հողեղեն ճակատս նրա մարմարե կոթողին և գոչեմ իլուր աշխարի։ Ես եմ, ես եմ, ես եմ, իմ անունն է պայքար և վախճանս հաղթանակ։ Եվ իմ ստեղծագործական ճանապարհի մի կարևոր հանգրվանին լսեցի ամենաթանկ ձայնը, հողի ձայնը, հետո հասկացա, որ դա հենց իմ ձայնն էր։ Եվ ես ասում եմ, եթե ուզում ենք, որ մեր հինավուրց ազգը հարատևի, որ երկիրը ներքուստ ևս մեկ անգամ չկործանվի, որ ազատության հերոսներ նորից ծնվեն, որ հայոց գետերը դիակներով բեռնված չգալարվեն, որ աստղերը շողան և բլուրները ծաղկեն, եթե ուզում ենք, որ մեր աղբյուրները երազների պես ճառագայթեն, որ մեր բարեբեր դաշտերը նորից իրեն ծորյանները ծովացնեն, որ մայրության կաթով մեր այգիները ոռոգվեն, որ արշալույսները մեր կանան և արեգակները ծակեն, որ մեր հովիտներն այլևս մահվան շնչի տակ չհեծկլտան, որ սենունքները բարգավաճեն և հողի դեմքը գոնե մեկ անգամ ժպտա, եթե ուզում ենք, որ տիրի խաղաղություն մեր տանը, եթե ուզում ենք, որ մեր վրեժը հատուցվի և մեր ատելությունը լռի, որ արդարությունը հաղթանակի և իր ոստանը կառուցի, եթե ուզում ենք, որ մեր հոգիները զորանան և մեր ճակատները լուսավորվեն, ուրեմն պիտի լսենք հողի ձայնը և հասնենք նրան արիացման անդառնալի ընդվզումով, հուսավառված, պարազեն ու հաղթանակով։ Այժմ ճարահատյալ պիտի ասեմ այն, ինչ այնուամենայնիվ տեսնում եմ այս պահին, տեսնում եմ այնպես թանձր ու առարկայական, ինչպես ձեր դեմքերը, ինչպես այս սրահը, ինչպես այս աշխարհը։ Բոլոր կյանքերը պիտի կործանվեն, բոլոր ամուսնական զույգերը պետք է այրի անան, բոլոր այրինները պիտի մեռնեն, բոլոր նորածիններն իրենց արյունոտ օրորոցներում այդպես էլ կյանք չտեսած աչքերը մահվան մեջ են բացելու։ Բոլոր դիակները մեկ անգամ ևս պիտի հոշոտվեն, առավոտյան բոլոր արգասաբեր արտերն ու խարտյաշունցքերը, այգեստաններն ու ծաղկադաշտերը պիտի մոխրանան, բոլոր վանքերն իրենց գմբետներով պիտի քանդվեն,
Բոլոր քաղաքները պիտի մնան քաղաքների, իսկ գյուղերը գյուղերի տակ, իսկ բերդերը պատնեշներն ու աշտարակները այս ամենի տակ պիտի մնան։ Բայց ինչպես ամեն ինչ այս աշխարում մահանունպես հոգնեց, և արևմուտքը մեզ իր սրբության մատյանը բերեց մի կտոր հացի հետ, և այդ կեղծ ձեռքերը սկսեցին մեր մատաղ հոգիների մեջ իրենց սրտի սերմերը ցանել, խոսեցին աստվածների անունից, փրկության դռներ ցույց տվեցին, իբր ողորմություն ցնցոտիներ նետեցին մեր մերկ ու չորացած մարմինների վրա, թակարդներ հյուսեցին մեր ամբից անմեղությունը վանդակելու համար, և թշնամու սրերի փոխարեն իրենց շահախնդիր ու մեղավոր խաչերը շարժեցին, իրենց բարի ժպիտը կեղծ էր, խոստումները մահապույր, նայվածքը ծածկամիտ, իրենց բուրվարի մեջ մեր արյունն էր, որ խունկի պես կծխար։ Մենք ապրել էինք ուզում, մեր կապանքները փշրել էինք ուզում, մեր աչքերը սրբել էինք ուզում, որովհետև մենք էլ նախահայր էինք և գեղեցկության, և զգացումի, և ազգերի, մենք հպարտ էինք մեր անցյալով, մեր մտքերով, մեր ուժով և մեր կարմիր փառքով, մենք էլ մեր ոսկի ձայնն ենք ունեցել հնորյա մարդկության մրիկներում, մենք էլ երգեր ենք երգել և հաղթել, ճարտարակերտել և ոստաններ կառուցել, մենք էլ եղել ենք ջահագիր, սերմնացան, գաղափարապաշտ։ Եվ ես ասում եմ իմ ժողովրդին, որ իր ձեռքերը հետ քաշի օտարի հպումից, նրանք մեր փլատակների վրա իրենց կեղծ քարոզը կուզեն ցանել, իսկ ես ձեզ հետ եմ, ով մահվան արգանդից նորից արարվող որբեր։ Մենք պիտի ապրենք կյանքի համար, հույսի համար, արգասաբեր հողի և մայրական Հայաստանի համար։ Դե ինչ, ահա և ձեզ ընծայեցի իմ ժողովրդի արյան վերջին սափորը, ըմպեցեք այն ցմրուր, եթե դրան դեռ ծարավեք։